Ուրախ զվարթ ժամը 7-ին եթում ենք տրասով։ Նայեք ոնց եք կորում ես։ Եկավ։ Արշավներս ոնց եք։ Նայեք, Անիտայի ոնց գալի այստեղ խեղդել։ Հանեջ որա։ Միրոն ասում է, երեխեք, գիտեք, գիշեր էստեղ մութ ա լինելու։ Լիլելա։ Շեղվածների կուտոկ ա։ Ճարսինեն իդեալական կոշիկներով ա։ Ժորժ Սումերկին ենք նկարում։ Բելլան ա։ Ու գելը։ Բելան ու գելսը։ Բայց չքսվես, Բելլան սենց գնջե տեսք ունի միշտ։ Դու միշտ սիրուն ես։ Արդեն վատ։ Դե լուրջ, աչքես ոնց ամփաթավ է կանցնեմ։ Սաղին նկարում է, ժողովուրդ։ Ինչ ա եղել։ Ինչ ես անում ընկեր հորը։ Թաց մեյքափ ա անում Կարենս։ Արսինեն ամեն ինչից վախենում է, մարդկանցից, շնից, կատվից, օձից, ոզնուց, հողից, ջրից, Սևակից, Սևակից էլ ես վախենում դու։ Զվսինք ձրիակերներ։ Արտուր, չշարժվես։ Էս տեսանը սպանում է Սևակը Արսինեն ու պրծնում է։ Դե Հյուգոն կայֆը լրված է։ Չոպը լվում է վրես, ըստ իրան։ Վերև նայ, էլի մի հատ։ Ինչ ա եղել, Անիտա։ Էս ինչ ա վիճակներս։ Հաց եփտիկա։ Մենակ Անիտայի մատը տնամ էս հատ անտառում մնացած մնացածը կիրացում են։